Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Ամուսնու մահից հետո Կարինե Բադալյանի պայքարը ժառանգության համար նրան բերել էր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Թշնամին տանս մեջ վերտարությամբ թողարկումը լի էր բացահայտումներով եւ փոխադարձ վիրավորանքներով։ Գնումա գյուղի մեջ դա բայ ամոթ քես դու ոչ դես ամոթ քես ասմա իր բերա գյուղի տաղամարդի ոչ ասեմ այդ համբան։ Այսօր Կարինեն դիմել է մեր օգնությանը Պոլիգրաֆ սարքի քննության միջոցով պարզելու համար ճշմարտությունը եւ ապացուցելու իր ազնվությունը։ Իրան ողոքստի դեք։ Հա, թողնա այն ովա հոգի բանը, դեք դեքտեին ինձ էլի հանի։ Դե չես հանի։ Ինչ կբացահայտի Պոլիգրաֆ սարքի քննությունը։ Դուք սպառնացել եք գլխից խփել նրանցից որևէ մեկին։ Ոչ։ Դուք երբևէ դավաճանել եք ծեր ամուսնուն։ Ինչ նոր մանրամասներ եւ փաստարկներ կներկայացնի Կարինեն այսօր, կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Թշնամին տանս մեջ 2 կիսաբաց լուսամուտներից ներս։ Ամուսնուս 7-ի օրը իր եղբայրը մտեցավ իր մամային, ասաց որ պետքա բոլորս գնանք տատիկին ասենք, խնդրենք, որ տունը գրի Էդգարի վրա, այսինքն որդու վրա։ Մայրը գոռաց տղայի վրա, շատ կոպիտ արտահայտություն արեց, գնա որտեղից եկել ես եւ այլը, տունը իմնա, Խաչիկի մահից հետո միակ ժառանգը ես եմ, շատ կոպիտ, Խաչիկը մեռելա, միակ ժառանգը ես եմ, տունը իմնա, ոչ մի գրել չի լինելու, թողեք ստեղից գնացեք, իմ մայրական տունն է, այս տունը հասնում է ինձ։ Եվ այսպես, առաջին թողարկման ժամանակ դուք պնդում էիք, որ վարկեր էիք վերցրել, որտեվ չունեիք ֆինանսական միջոցներ, իսկ ձեր սկեսուրն էլ ասում էր այդ վարկերը դուք վերցրել էիք, որպեսզի տպավորություն ստեղծեիք, որ դուք կարիքավոր եք գալու համար երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Ես վարկը վերցրել եմ մայիս ամսին։ Ես չեմ իմացել, որ ինձ պետք է հասցնեն այն աստիճան, որ տունը կտակ անի, կտակից հետո էլ խոսում է, ասում է, պատրաստվում ենք նվիրատվություն անեմ, իրան է դուրս շպրտեմ տանից, վերջում էլ այս տունը նվիրատվություն եմ անելու բարեգործական կազմակերպությանը։ Ինձ իմ երեխեքի հետ դուրս է շպրտվելու, 100 անգամ իմ երեխեքին ասել է, մամմատ ոտերից տակ պետք է թավալ տա, որ թողեմ այս տան մեջ ապրեք։ Իմ տղան 14 տարեկան մի ամիս է չի կարում գիշերները քնի, ամբողջ գիշեր տան մեջ մանա գալի, ասում է, ի՞նչ եղավ մեր հետ, պապայից հետո ես ի՞նչ են անում մեր հետ։ Իրականում վիրավորական արտահայտությունների պակաս մենք առաջին թողարկման ժամանակ չենք ունեցել, եկեք դիտենք առաջին հատվածը, ինչի մեջ էին մեկը մյուսին մեղադրում ընտանիքի երկու կողմերից։ Վճարի ես իմ վճարի չեմ, մի քանի բանում եմ, մեկնել ես։ Հետս վճարի հավասար տան հոգսեր։ Հիմա դուք միլիոններից էիք խոսում, որ ունեք, հիմա կոմունալ չեք կարողանում վճարել։ Ես հիմա միլիոններ չունեմ, հենց հիմա ես երկու հատ վարգ եմ վերցրել, որ փաստաբանի գումար վճարեմ։ Էս վարգը վերցրելա, որը ստեղ գա, էս խաղորդումը լինի։ Հասկացա՞ք։ Վայ։ Վարգը վերցրելա, որ հաղորդմանը մասնակցի, որ ինքը վարգ ունի։ Լավ։ Այն տանը, որտեղ բնակվում եք դուք Խաչիկի հետ միասին եք վերանորոգել։ Այո։ Այն տանը, որտեղ բնակվում եք դուք Խաչիկի հետ միասին եք քույր ձեռք բերել։ Այո։ Այլ մարդիկ մասնակցել են վերանորոգմանը կամ քույրի ձեռք բերմանը։ Ոչ։ Այն տանը, որտեղ դուք բնակվում եք, դուք Խաչիկի հետ եք կառուցել։ Այո։ Պաստորեն, ամեն ինչ ճիշտ է, բացի կառուցելուց ինչն էլ։ Կառուցելը ասեմ, Հրաշ ջան, կառուցելը տատիկը 4-ը պատ, ասենք տունը եղելա, չեմ ասում, չի եղե։ Ուղղակի Պոլա եղե, մեկ է գաջա եղե, ուրիշ ոչ մի բան։ Եղելա 4-ը պատ։ Իսկ հայ աթի պարիստները որ կար, երևի առանց չափազանցնելու 3-4-ը տրակտոր ցախովա փակած եղե։ Եվ այսպես կարևորագույն հարցերը շարունակում են բաց մնալ։ Սպառնալիքների հետ կապված Մորաքրոջ տղայի հետ սիրային հարաբերությունների ինտիմ կապի մեջ մնալու հարցն է բաց մնում։ Եվ բաց է մնում այն հարցը, թե որքան եք դուք ծախսել սեփական
ամուսնու Շիրիմը կառուցելիս։ Հիշեցնում եմ, դուք նախորդ թողարկման ժամանակ նշում էիք 30,000 դոլարը, որը բոլորի զարմանքի առարկա եղավ այստեղ։ Եվ այսպես ինչպիսին էին սպառնալիքները, ինչ տեսակ եւ ով ում էր սպառնացել։ Դիտում ենք առաջին հաղորդումից հատված։ Քեզ էլ ամասուն կմ ոչնչացնեմ։ Ինքը իմ գլխից պետք է խփի տունը, մեզի թողա գազը վառի, մենք մեր ու աղջիկ մեռնենք։ Մորս ասնա քեզի կսած կսնեմ, կարավաթը տակիցդ կհանեմ, որ խաչիկն առի։ Հələ հարցրեք։ Ասել է բայց նման բան։ Չէ, մենք չենք քանդի խոսքը դոպա ասնա, գնումա գյուղի մեջ գա, բարիամոտ քեզ, դու ոչ դես ամա քեզ ասնա իր բերա յուղի տղա մարդի։ Ո՞նց ասեմ այդքան բան։ Ամոթ քեզ, թեթված մի բան պատասխան։ Քեզ ամաչում սուտ ես խոսում։ Որ այսենց ես ծնգա չոք սրտի դեմը երկել, որ ասեցի ամոթ քեզ։ Այս ամենից հետո դժվար է չհավատալ տիկին Ազատուհուն համենայն։ Նա իդեալական հարս է ունեցել, այսպեսի տպավորություն է։ Այն նույն վիճակն արելա նրա գլուխը, նայլա թողը, իդեալական աղջիկ էր Արմինեն։ Ինձ ամեն դեպքում արդեն վերապահորեն մոտենալու իրավունք է տալիս տիկին Ազատուհուն չգալը։ Ես եկել եմ որ իրա հետ խոսա այստեղ դեմ արդեն, բայց փախելա, ինչի գա։ Հրաշ ջան, եթե ինքը նույն էլ փողոցում է փախում, ոչ մի օկու հետ աշպ։ Մաքուր լիներ, ինքը կգար։ Նա ես իրան մենակ կարամ համարեմ գող, որը գողանում է իրա թորի ունեցվածքը։ Եկեք սպառնալիքների մասին տեսնենք, թե դուք ինչ պատասխաններ եք տվել Պալիգրաֆ սարքին միացված։ Լսում ենք հերթական անգամ Կարինեին։ Դուք վիրավորել եք ծեր սկեսրոճը։ Այո։ Դուք ծեր սկեսուր Ազատուհուն հասցրել եք բարոյական բնույթի վիրավորանքներ։ Այո։ Ծեր երեխաները վիրավորել են իրենց տատիկին Ազատուհուն։ Ոչ։ Դուք սպառնացել եք Ազատուհուն կամ Նարեկյուլ տատիկին։ Ոչ։ Դուք սպառնացել եք գրկես խփել նրանցից որևէ մեկին։ Ոչ։ Դուք սպառնացել եք գազ բաց թողնել եւ խեղտել։ Ոչ։ Դուք սպառնացել եք սատկացնել նրանց։ Ոչ։ Դու կարել եք նման արտահայտություն, որ գնում ա գյուղի մեջ։ Ոչ։ Սպառնալիքներ փաստոր են եղել։ Եկրի մեջը չամիս չեն բաժանում, որ հասնում այն աստիճանի, բայց տատիկին եկի։ Մենք կողքից գնանք։ Տատիկին ոչինչ չեմ ասել, բայց իր մամային ասել եմ։ Խաչիկի գերեզմանները դուք եք կառուցել։ Այո։ Դուք գերեզմանները կառուցելու համար ծախսել եք 5000 դոլար։ Ոչ։ Դուք գերեզմանները կառուցելու համար ծախսել եք 15000 դոլար։ Ոչ։ Դուք գերեզմանները կառուցելու համար ծախսել եք 50000 դոլար։ Ոչ։ Դուք գերեզմանները կառուցելու համար ծախսել եք 30000 դոլար։ Այո։ Դուք գերեզմանները կառուցելու համար ծախսել եք նշվածներից բացի այլ գումար։ Ոչ։ Եվ այսպես պատասխանը միանշանակ է 30000 դոլար չի ծախսվել, պարոն Մերաբյան։ Որքան է ծախսվել, գիտեմ, որ մնացյալ բոլոր հարցերով այդ հարցը կարողացել եք պարզել։ Թիվը ավելի ճիշտ։ Թիվը տեխնիկական պատճառներով այդտեղ չի երևում, 20000 դոլար է եղել։ Ճիշտ է։ Ձեր ամուսնու հետ ակտիվ սեռական կյանքով ապրել եք։ Այո։ Հարությունի եւ Խաչիկի հարաբերությունները եղել են բարեկամական։ Այո։ Ձեր հարաբերությունների հարությունի հետ եղել են գործնական։ Այո։ Ձեր հարաբերությունների հարությունի հետ բարեկամական են։ Այո։ Ձեր հարաբերությունների հարությունի հետ ընկերական են։ Այո։ Ձեր հարաբերությունների հարությունի հետ անձնական բնույթի են։ Ոչ։ Դուք երբևէ մտածել եք սեռական հարաբերություն ունենալ հարությունի հետ։ Ոչ։ Դուք հարությունի հետ սեռական կապ ունեցել եք։ Ոչ։ Դուք երբևէ ցանկություն ունեցել եք դավաճանել ձեր ամուսնուն։ Ոչ։
Դուք երբևէ դավաճանել եք ձեր ամուսնուն? Ոչ. Նույնիսկ հանդիսատեսն է ձեզ ծափահարում, փաստորեն դուք ամբողջովին ճիշտ էիք եւ այդ հարցում առնվազն որևէ սուտ չեք ասել։ Մենք որոշեցինք ձեզ կրկնել։ Հիմա լավ եք զգում ձեզ, որ ձեր անունը ամբողջովին շատ։ Բայց իրականում շնորհակալ եմ դրանից, շատ, շատ շնորհակալ եմ։ Ես սիրով ուզում եմ ձեզ տալ այս փաստաթուղթը, սեղմելով ձեր ձեռքը, դուք հիմա վստահ կարող եք հայտարարել, որ այն մեղադրանքները, որոնք ձեր հասցեին էին ասվում, ամբողջովին սուտ էին եւ դուք իրավացի էիք գրեթե բոլոր հարցերում այստեղ։ Այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, այստեղ, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, այդ թվում նաեւ Պալիգրաֆ սարքի միջոցով, մենք սպասում ենք ձեր արձագանքին, կհանդիպենք, ցտեսություն։